Mais 20.000 contratarazki pate të tush, karte zë bejsh. O zhandak të ndesutë në vojnë a istek. Ka? Sa? Hima, Shiraki o zhandak të ndesutë në hasë se jumë 45. Harur, 77 hoki kanë grancëvatës. Հիմա գնալու ենք այնտեղ։ Ու չեք լսել։ Բարեցես։ Ես էլ այս տարածքի մեծամասնական թեկնածուն եմ։ Ուզում եմ գտնեմ այս հասցե։ Որ կուսակցությունից է։ Ժառանգություն, հա։ Ես պետք է հանդիպում ունի։ Ես ասեմ։ Ես տելևիզորով ոնց անեք, որ ես նստեմ Պետրոսի դեմը, որ ես հանրապետություն բասեց, կոխեմ ցեղը լեզուն կրկվի յոթը տակ տար չկարանա խոսա, տար չկարանա խոսա։ Դրա համար պետք է առնվազն կուսակցության, որևէ կուսակցության մեջ ենք։ Այսինքն զենքերով այսինքն պետք ֆրաս, որ հենց մի հատ թարս խոսան ճակատին խփես ու պարծնես։ Շիրակի փողոց 88 համարի շենքը, 88 կոտորակ 2, որը հանրակացան էր պաստորեն եւ դամար սենց ապրում են հարակ։ Այո, ու հայտարարեցին, որ իրենք բոլորը հանրապետական են, իրանց ղեկավարը հանրապետական է, ինչ որ մեկը իրանց տվել այս տները, այդպես է ներկայացրել եւ հետ են գնում։ Եվ հրաժարվեցին բուկլետներ վերցնելուց։ Եթե դուք ձեր քվեն կտակ ինձ, ապա ես կդառնամ ձեր դեսպանը ազգային ժողովում կառավարություն։ Ուրեմն կքտնենք մենք։ Որ մի պատգամավորն ասած տներով գալի, ոչ մենք։ Ես ինձ կքտնեմ։ Ինչքանով ինձ կվստահեք, փորբրեք, հետաքրքրվեք, ով է Անահիտ Բաշյանը, ով է, ստախոս է, ճշտախոս է։ Դպրոցից լավ դպրոցի։ Իսկ որպեսզի ես գործանեմ, պետք է լինեմ ազգային ժողովում։ Եթե ազգային ժողովում չլինեմ, կգամ որպես քաղաքացի, կկազմակերպեմ, կհավաքվենք, ոտով կգնանք մինչև կառավարություն, ամեն ինչ շապտի կառավարության դիմացը կկանգնենք ու կպահանջենք կառավարությունին ձեր հարցերը լուծել։ Էս ինչ հոտա, մի տեսակ հոտա կանգնած օդի մեջ, կան կոյուղու հոտը։ Տիկին Բախչյանի նկարը։ Ես հանրապետական ծուսակցին, թե մի ծվեք Տիկին Բախչյանի նկարը, որ ընտրեմ իրեն։ Ես ձեզ պարզ ասում եմ։ Հա, շատ շնորհակալ եմ։ Հանրապետականի։ Ոչինչ, իմ ամուսինն էլ հանրապետական ծուսակցության հիմնադիրներից մեկն է, այնպես որ շատ լավ։ Բախշյան, եթե ընտրեք, կլինի եւ Յուրային եք ընտրում եւ ինձ։ Շատ։ Շատ շնորհակալ եմ իղբայր վստահության համար։ Հիմա այս թերությունները ինչի գրեցիք բուկլետում։ Ինչ թերությունները։ Բա էսա, գրել եք թերություններս դյուրահավատ են, բա որ ընդդիմախոսները ասեն միամիտ է, բռնկվող են, բա որ ասեն ագրեսիվ է։ Այս սրատակից ո՞նց եք դուս գալու։ Դիտակինն էլ կարթա։ Դիտակը կարծա թե ինչ եմ գրել ես իմ մասին։ Սուրս անկեղծությունն է, Վահանս անկեղծությունն է։ Այսինքն հարցակում եմ սրով, պաշտպանում եմ, հարցակում եմ անկեղծությամբ, պաշտպանում եմ անկեղծությամբ։ Մարդիկ միշտ գնահատում են դա։ Հա, ճիշտ է, եղել են դեպքեր, որ պիտի չասե ինչ որ մի բան, բայց ասում եմ։ Էդ էլ է գրել։ Եթե մենք ասում են, այն չպետք է ասել։ Ահա, ճիշտ է, դա եմ անում։ Ես մարդկանց սիրում ընդունում եմ այնպիսին, ինչպես իրենք կան, իրենք էլ ինձ ընդունում են այնպիսին, ինչպեսին ես կամ։ Իմ ընդդիմախոս անգամ չի կարող ինձ բռնացնել ինչ-որ բանում։ Եթե սխալ լինեմ, կասեմ, սխալ եմ,